Վեգան շարունակում է իր արդեն ավանդական դարձած անակնկալներն ու խաղարկությունները հաճախորդների համար։ Հայտարարված 50 Mercedes մակնիշի ավտոմեքենաներից հերթականի խաղարկությունն այս անգամ կայացավ Վեգա խանութների Մալացիա մասնաճյուղում։ Խաղարկության մեկնարկին ընդամենը մի քանի րոպե է մնացել, իսկ մինչ այդ նա անհրաժեշտ է լրացնել հատուկ տոմսերն ու գցել խաղարկության համար հատկացված թափանցիկ հատուկ թմբուկը։ Խաղարկության տոմսերը տրամադրվել են բոլոր նրանց, ովքեր փետրվարին Վեգա խանութներից ձեռք են բերել տեխնիկա, կահույք կամ տնային այլ պարագաներ։ Դեյզ գրանցումից հետո արդեն թմբուկը բեմ է բերվում ու խաղարկության մեկնարկը տրվում է։ Մինչ մեքենայի երջանիկ տիրոջ հայտնաբերումը, խաղարկվում են Վեգա խանութներում ներկայացված արժեքավոր մի քանի ապրանքատեսակներ, տրանսֆորմեր սեղաններ, պլանշետներ ու հեռուստացույց, իսկ վիճակահանությունը վստահվում է ամենաանաչառներին, երեխաներին։ Շնորհավորում ենք ձեզ, դուք շահեցիք պլանշետ։ Առաջ անգամ փորձեցի խաղարկությանը մասնակցեցի խաղարկության եւ շահեցի պլանշետ, որի համար շատ ուրախ եմ։ Նախինում չէի հավատում այդքան, բայց հիմա արդեն համոզված եմ, որ արդար խաղակայանում։ Այժմ արդեն խաղարկության գլխավոր ու ամենասպասված պահն է։ Խաղարկվում է մասնակիցների համար այդքան սպասված ավտոմեքենան։ Լարված մթնոլորտը հանդարտվում է թմբուկից հաջողակ տոմսը դուրս բերելուց հետո միայն։ Բանվելյան Էվելինա, մեքենա ունի՞, ունեցաք, ըհը, ձեր բանալի, շնորհավոր։ Ամուսինս չէր հավատում, բայց իմ խաղերը եկել է, Արայի լսեցինք, կանգ առանք, արդեն դուրս էին գալի, անունը լսեցինք, բավարարի կանգ առանք, ազգանի ժամանակ բեմ բարձացանք։ Մինչև այս ինչ խաղարկությունների մասնակցել եմ, մի փոքր թերհավատություն եղել է, բայց սրանից հետո մեծ հավատքով ամեն ինչին մասնակցել եմ։ Հետագա խաղարկություններին մասնակցելու համար հաճախորդները կարող են գնումներ կատարել խաղարկության օրվանից սկսած։ Կանանց տոների կապակցությամբ մինչև ապրիլի 30-ը կխաղարկվեն հայտարված 50 ավտոմեքենաներից հերթական 8-ը Երևանում եւ մարզերում գտնվող Վեգա սրաններում։ Հերթական խաղարկությունները տեղի կունենան մարտի 8-ին Գյումրիում եւ մարտի 12-ին Երևանում։ Ավելի մանրամասն տեղեկություն կարելի է գտնել Վեգայի պաշտոնական կայք էջում։ Նազելի Ստեփանյան, Կորյուն Ղազարյան, Հորիզոնտ։